Բարև ձեզ, ես Հովհաննեսն, սովորել եմ վեբ ծրագրավորում, ֆրոնտենդ ուղղվածությամբ։ Իմ նախագիծը իրենից ներկայացնում է պորտֆոլիո կայքի ստեղծում, որը կատարվել է HTML, JavaScript, CSS տեխնոլոգիաների, ինչպես նաև CSS-ի Bootstrap եւ JavaScript-ի jQuery գրադարանների միջոցով։ Նշեմ, որ տվյալ կայքը այժմ հասանելի է ինտերնետ տիրույթում, այն ինչպես հնարավորություն կա դիտելու վեբ կայքի միջոցով, այնպես էլ սմարթֆոններից։ Այժմ ներկայացնեմ կայքի բովանդակությունը։ Կայքի առաջին հատվածում գլխավորեջից հետո ներկայացված է, քանի որ տվյալ կայքը իմ այս դեպքում իմ մասին է, ներկայացված է իմ մասին ինֆորմացիան, ներկայացված է իմ հմտությունների չափը գրաֆիկական տեսքով եւ իմ անուն, ազգանուն եւ մասնագիտացումը։ Հաջորդ կայքի հատվածում ներկայացված է կրթության հատվածը փոքր բովանդակություններով։ Նշեմ, որ տվյալ լոգոները իրենցից ներկայացնում են ինտերակտիվ լոգոներ, այդ ամենը կարող եք տեսնել արդեն կայք ինտերակտիվ նայելու ժամանակ։ Հաջորդ հատվածում ներկայացված է կոնկրետ պորտֆոլիոյի պրոյեկտները եւ կայքերը։ Տվյալ դեպքում ես իմ ուսումնառության ընթացքում ձեռքբերած հմտությունների շնորհիվ կարողացել եմ տվյալ փոքր պրոյեկտներ ստեղծել։ Ներկայացնեմ այդ պրոյեկտներից մեկը, որը իրենից ներկայացնում է պատահական գաղտնաբառի ստեղծման փոքր մինի պրոյեկտ։ Այն հնարավորություն է տալիս ինտերնետ տիրույթում օգտատերներին ունենալ ավելի ապահով գաղտնաբառեր։ Նշեմ, որ տվյալ հատվածում կայքի հետագայում կավելանան իմ կողմից ստեղծված բոլոր կայքերը եւ պրոյեկտները։ Կայքի վերջնամասում տեղադրված է կոնտակտային ինֆորմացիան, տեղադրված է նաեւ այլ սոցիալական էջերում իմ օգտահաշիվները կլոր լոգոների մեջ։ Տվյալ QR կոդի միջոցով եւ լինքի միջոցով կարող եք մուտք գործել կայքը եւ արդեն դինամիկ եւ ինտերակտիվ ձևով նայեք ամբողջությամբ։ Շնորհակալություն։ Հովհաննես ջան, իսկ նշեցի, որ պորտֆոլիոյի այդ հատվածում 3 հատ պրոյեկտ ունես, որ խնդրեմ ասես դրանցից որ մեկն է ավելի հետաքրքիր սարքելը կամ բարդ ու ինչու։ Նշված 3 պրոյեկտներից ամենաբարձրը իմը ստացվեց to-do list-ի սարքելը, քանի որ ինքն իրանից ներկայացնում խնդիրը այնպես է դրված, որ այն բրաուզերում աշխատելու ժամանակ, եթե բրաուզերը փակենք, պետք է ինքը հնարավորություն ունենա մուտքագրած ինֆորմացիան պահպանելու, եւ բարդությունը այդ հատվածում է առաջացել, որը արդեն JavaScript-ի համապատասխան կոդերի միջոցով հնարավոր եղավ լուծել։